իս պլանում ուրիշ բան կա, թե մենք մասնակցանք ձեռնոց։ Չէ, պլանում կա նաև սկոչ, սկոչ, չորչող ժապավեներ, սկոչ ապավեներ, այդ դրա բանով են էվ բիզնես պլանում ենք ացել ենք, իմա եր ընդեղ զբաղում է, իմա ոտկան Հուսաստարը պարկացորով, ենք ուզ մաստեղ են ենք, բայց եթե աջատություն կանան դրանք է, ես Ադետ է սակի դերնում։ Ադետ է սակի դերնում։ Ադետ է սակի դերնում։ Այդ միզինքի ծրագրի շապանիշներն են, այսինք էտ կարը, պտիտ պարձար ծրագրի։ Ադետ ուղարկ են ենք, բոլոր ուղարկ են ենք, ոստե խնդիր ենա բարոն պաշին, եթե ոնե մեկից երկու տոկոս են ենք է Իչ հիմա սամարներ դիտեն, չէ՞։ Նարավոր բանը դար է, հայտարարություն ենք տվել, որ քաղաքից բոլորը Պարու Սևակում հայտարարություն չէ։ Պարու Սևակում ամեն օր ենք սեպտեմբերի 1-ից աշխատում։ Ծիրան հավաքենք խաղող հարցանացումից է տարածել։ Մեզ ակողի կոնկուրսն է հավաքում, հա։ 28 էլ երևի ստեր։ Դե ոչինչ, եթե իմիջիայլուց ասեմ ձեզ, այդ մի քիչ ես դրա մասին շատ մտածել եմ։ Այդտեղ մի քիչ հոգեբանական պահ էլ կա, էլի մարդը, որ 30 տարի ասենք աշխատել է դաշտում, այդ էլ է բան է, այդ էլ է հոգեբանական բարիերը։ Թողնա թե հատ է գնա մի բան աշխատ, բայց հոգեբանական որոշակի արգելք կա մա, պետք է մենք հետ քաջալեր ենք օգնել, որ ասենք նա բնրկություն ենք կա, մարդը ինքը իր համար աշխատել է, հիմա ինքը պետք է գա, արդեն պետք է ունենա բրիգադիր, պետք է ունենա ղեկավար, երբ ինքն է որոշել իր գրաֆիկը, արդեն տեղավորվի աշխատանքային գրաֆիկի մեջ, աշխատանքային տարբերակ։ Այսինքն ստեղ բարձա որ դες պետք է ալի ճիշտ է ուտը, բայց այդ մենք չենք հաշվում, թե մարդու մեջ ինչ հոգեբանական բաներ է առաջացնում, խնդիրներ է առաջացնում։ Տենց է, պետք է համբերատար, պետք է խնդրեմ արձանագրենք, բարձրաձայնենք, հա պետք է ասենք, որ տեսեք, այ այս այստեղ եկելա, մարդը գործը դրելա, հիմա գործավոր ներգրավելու խնդիր ունի, հա պետք է բարձրաձայնենք։ Իր տնտեսությունը աշխատել է 30 տարի մի տրամայությամբ, մի նոր կոմպոնենտ պետք է մտնի, ընտանիք էլ պետք է, չէ, ընտանիք էլ է նոր կոմպոնենտ, հասկանում եք, կանաց խնդիր էլ կա, վերևի զանգակատան կանայք, կարծրատիպ հավաքեն, որ կանայք աշխատեն, գնա ամբողջ օրը չկերի, պետք է համբերատար աշխատել, պետք է խոսալ առանց հետ, պետք է բացատրել, պետք է հրավիրել, դուք էլ ասեք, եկեք տեսեք լուսները ո՞նց են աշխատում, որ մարդիկ իրանց աչքով տեսնեն, այսինքն դա ընդունված կուլտուրա, որ բացվում է, տուրեր են կազմակերպում, ասում են, որ ջանիկ իրանք տեսեք, այդ ի՞նչ տեղա, որտեղ եք, ոնց եք աշխատելու, ու մետ եք շփվելու, որտեղ եք սնվելու, որտեղ եք ջուր խմելու, որտեղ եք սուրճ խմելու, այդ ամեն ինչ կազմակերպման մասին։ Ես ողջունում եմ, որ այս նախաձեռնությունը, հույս ունեմ, լիզինգի ծրագիրը ներչի, մեր սուբյեկտիվ վերաբերմունքի շատ բան կախված չի, ծրագիրը հրապարակված է, դուք պետք տեղավորվեք ծրագրին մեջ եւ համապատասխանումը հաստատում ենք ու ուրախ ենք, որ միջայլոց ասեմ, այդ պետք է խոստովանել, որ այդ լիզինգի ծրագիրը մեր ամենահաջողված ծրագրից մեկն է։ Եվ եկեք հիշենք, թե որտեղից եղավ այդ խոսակցությունը, երբ որ մենք ուր գնում ենք, դեռ մենք հին հաստոցներ, հին ավտոներ, հին շինարարական, ասում ենք, ժողովուրդ են չի։ Վերջը երկրի իմիջի համար էլ այդ կարաթվա թե բան կա։ Ու հետո մտածեցինք ոնց անենք, այդ ծրագիրը առաջացավ ու հիմա երևի մեր ամենամեծ պորտֆելներից մեկը այդ լիզինգի ծրագիրը։ Ստորը 780 էքսկավատոր։ 780 էքսկավատոր հարաբերություն։ 1000-ի չափ է արդյոք։